Դիմաքարշ մեքենա ձմեռային անվադողերով։ Սա է մարզուղևորվող վարորդի համար ամենաապահով տարբերակը։ Ուր եք երթևեկում։ Կիլովական, Վանաձոր։ Վանաձոր եք երթևեկում։ Իսկ եղանակային պայմանների ծանոթ եք։ Ծանոթ ենք նոր շարժով։ Անպայման, զանգում ենք, իմանում ենք, հեռուստացույցով են հաղորդում, բացան նոր արդեն ազատ անպայման։ Մարզ գնալուց առաջ պետք է նախ տեղեկանալ, թե ճանապարհներն ինչ վիճակում են, իսկ եթե գործը հրատապ չէ, խուսափել ճանապարհ ընկնելուց։ Եթե անհրաժեշտություն չկա, թող հետաձգեն։ Վրաց պետք էր, անպայման պետք էր, թե չկարելի էր մի օր երկու օր էլի սպասել։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը տեղեկացրել է, որ այսօր Երևան-Գյումրի ավտոճանապարհին Մաստարագյուղի հատվածում ՎԱԶ-2107 դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ մոտ 150 մետր գլորվել ձորը։ Վարորդը արտիքցի Արթուր Մողրովյանը տեղափոխվել է հիվանդանոց, իսկ ուղևորը տեղում մահացել։ Ի տարբերություն Երևան քաղաքի, Հայաստանի Հանրապետության միջպետական ճանապարհներին ճանապարհատրանսպորտային պատառները հիմնականում լինում են այդ եղանակային վայր պայմաններից ելնելով։ Հանրապետական ճանապարհների պատասխանատու տեսուչը բացատրում է. լինում են դեպքեր, երբ շողացող արևից ոգևորված վարորդներն արագացնում են մեքենայի ընթացքը եւ մերկասառուցին այն անկառավարելի է դառնում։ Հյուսիսային ուղղությամբ ճանապարհ ընկած այս վարորդները լավ պատրաստված են։ Ձմեռային անվադողերով նորմալ Ամենակարևորը դանդաղ, շատ դանդաղ։ Մենակ անվադողեր չունենք, զապաս ռեմոտը դրեմ ունեն, որ պետք է լի ցեպերին փոխարինող, որ գցեմ, ասենք, խոչընդոտ չհանդիսացնեմ, որ երթևեկեմ ճանապարհ շանակեմ ինչը որ պետք է։ Ցեպեր ունենք, եթե ճանապարհը լավ չի լինում, հետաձգում ենք մարզ գնալը։ Նա հետաքրքրվեն, նոր շարժվեն, իմանա ճանապարհների վիճակը, նոր շարժվեն։ 30 տարվա վարորդ Համլետը զգուշավոր է, եղանակից ու ճանապարհից ավելի շատ վարորդներից է վախենում։ Այդքան վտանգավոր չի ճանապարհներն, արդեն լավ է։ Միայն եթե չխախտեն ուրիշ մեքենաներ, ասենք մեծ մեքենաների դեմն ընկնելու։ Ճանապարհային ոստիկանից մի զգուշացում էլ, եթե մայրուղուն թույլատրելի արագությունը 90 կմ/ժ է, պարտադիր չէ խարխուլ մեքենայով այդքան արագ վարել։ Պետք է պահել արագության չափը, որ անհրաժեշտության դեպքում հնարավոր լինի մեքենան շտապ արգելակել։ Օֆելիա Կամավոսյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։